անեն հաջորդ նամակով ու տեղեկացմամբ։ Դա էլ լավ հարց է, ես դրա մասին էլ կուզեի, որ հանրությունը իմանա։ Երբ որ մի մարդ իր երիտասարդ տարիներից սկսում է եկեղեցում ծառայել, օրինակ ես եկեղեցի եմ մտել 2004 թվականին, որ 15 տարեկան դեռ պատանի էի, ծառայել եմ եկեղեցում, հետո ճեմարան եմ եկել, եւ բոլոր նման մարդիկ գալիս են ճեմարան, այդքան տարիներ դժվարին ուսման պրոցես անցնում, այնուհետև ծառայում եկեղեցուն, այս ամենը հեշտ չէ, այնուհետև ինչ որ եկեղեցում, ինչ որ համայնքում գնում են, սոված օրեր են ունենում, անքուն գիշերներ են ունենում, այս ամեն ընթացքից հետո, երբ որ մարդը իր կյանքն է դնում հոգևոր ընթացքի մեջ, եւ Աստված էլ նրան օծում եւ շնորհ է տալիս, եւ մարդիկ էլ, ժողովուրդն էլ իրենց շնորհակալություն են հայտնում տարբեր ձևերով, եւ մի օր միտեղ մի գրասենյակում ինչ որ թուղթ ստորագրվի, որ այլևս այս մարդը չպիտի ծառայի եւ այն էլ ինչ որ փակ պայմաններում, ինչ որ քմահաճույքների արդյունք, սա աբսուրդ է, կներեք։ Ոնց կարելի է մարդու կյանքը խորտակել, եթե անձնական, եթե մարդը մեծ վարդապետական շեղում չունի, եթե մարդը մեծ անբարոյականության մեջ չի հայտնվել, ինչ որ նման մեծ հարցեր չկա մարդու կյանքում, ինչպես կարելի է վերցնել մի հոգևորականի եւ ասել, ստորագրել, որ Աստծո շնորհը զրկում ենք, որ դու գնաս եւ գործես եւ մարդկանց քրիստոնեություն խոսես։ Սիրելիներ, այդպես չի եղել։ Ինչքան մարդիկ որ կան, որ այս ճանապարհով են կարգալուծարվել, ես իմ անձնական կարծիքն եմ ասում, ես կարծում եմ, որ այդ բոլոր մարդկանց կարգալուծությունը անվավեր է եւ այդ մարդիկ պետք է Աստծո խոսքը քարոզեն, ծառայեն, ասեն։ Առանց այն էլ ամեն մի 1000 մարդու մի հոգևորական պիտի սպասավորի։ Հայաստանում ապրում են 3000 մարդիկ, 3 միլիոն մարդիկ, եթե մոտավոր թվերով խոսենք, եւ 3000 հոգևորականի կարիք կա, բայց այսօր հայ եկեղեցին Հայաստանում ծառայող երևակայի 300 հոգևորական չունի։ Ոնց կարելի է վերջին մի քանի տարիներին, 1-2 տարիներին երևի շուրջ 150 մենակ սարկավագներ են եկեղեցին լքել, հեռացել, ոմանց կարգալուծ են արել, ոմանք իրենք են հիասթափվել, գնացել։ Սա աբսուրդ է, սիրելիներ։ Սա է եկեղեցու քանդելը, սա է եկեղեցու կործանումը, գիտեք, ես սրա մեջ եմ տեսնում։ Որ օգտագործում են մայրաթոռին, գալիս են անվճար ուսում են ստանում, գնում են արտերկրում, անվճար սովորում են եւ դավաճանում են մայրաթոռը։ Իսկ սա ինչպես եք որակում։ Շատ վատ։ Ես չեմ բացառում նման դեպքեր եւս, բայց ես կարծում եմ, որ նման դեպքերը շատ փոքր մաս են կազմում։ Ես այս եկեղեցու մեջ եմ, սիրելիներ։ Ես արդեն արդեն 20 տարի ես եկեղեցու մեջ եմ, եւ ես տեսնում եմ ինչ է կատարվում։ Ես ներսից գիտեմ ինչ է կատարվում։ Ես որ այսօր խոսում եմ, ես սկսել եմ շատ անհանգստանալ դեռևս 2 տարի առաջվանից։ Եւ ես սպասում եի, որ ես մի օր պիտի խոսեմ, եւ եկավ ժամանակը, երբ Այսինքն ունեցել եք տեղեկություններ, որ օրինակ կաթողիկոսը ուխտ է խախտել, Տեր Արամն էր այդ մասին բարձրաձայնում։ Սիրելիներ, կամ այլ ես շատ ինֆորմացիաներ երբեմն ունեցել եմ, երբեմն դրանք կասկածի բաժնում են եղել, կասկածի հողի վրա են եղել, երբեմն ինչ որ չափով են մոտեցել իրականությանը։ Ես այս պահին էլ դեռ շատ հարցեր կան, որ ինձ համար հարց են մնում։ Տեր հայր, ինչու հիմա տարիներ, ավելի քան 1 տարի անց որոշեցիք վերադառնալ Հայաստան։ Ես մի բան էլ ձեզ ասեմ, ձեր հարցին պատասխանեմ, ինչու հիմա սկսեցի խոսել։ Ես հիշում եմ, որոշ ժամանակներ առաջ ես տեսա հարձակում իմ շատ սիրելի հայր Միքայելի վրա, Տաթևի վանքի, եւ դա ինձ համար պատճառ եղավ, որպեսզի ես հասկանամ, որ մոտենում է խոսելու ժամանակը, մոտենում է մեր եկեղեցին մաքրելու ժամանակը, մոտենում է մեր եկեղեցում, մոտենում է մեր եկեղեցում արդեն այս մասին խոսելու ժամանակը, եւ ես սպասում էի այն օրվան, երբ որ պիտի զգամ այդ խոսելու ժամանակը, եւ ես այդ ժամանակը զգացի, ես սկսեցի խոսել։ Թվարկում եք, Տեր հայր, թվարկում եք դեպքեր, թույլ տվեք էլի։ Հարցնամ, թույլ կտամ, հա, Տեր հայր, թվարկում եք դիպվածներ, որոնք ըստ ձեզ վնասում են հայ առաքելական եկեղեցու հեղինակությանը։ Օրինակ, Ադրբեջանի հոգևոր առաջնորդի հայտարարությունները վնասում են հայ առաքելական եկեղեցու միջազգային հեղինակությանը։ Ըստ ձեզ ծանոթացել եք այդ հայտարարություններին։ Որ ճիշտն ասեմ, ընդհանրապես չեմ իմանում, չեմ ճանաչում, միայն վերջերս անընդհատ այդ անունը լսելով զարմանում եմ, ով է այդ մարդը, եւ վերջերս իմացա, թե ով է ձեր նշած մարդը, միայն անունը գիտեմ, որևէ նրա հայտարարության ծանոթ չեմ։ Եւ սիրելիներ, ես կարծում եմ, որ մենք պետք է Աստծո հայտարարությունները լսենք նախ եւ առաջ, թե մեզ Քրիստոս ինչ է ասում։ Ես դա եմ փորձում լսել, ես փորձում եմ միշտ կարդալ Աստվածաշունչը ամեն անգամ նորովի այն ընկալելով, հասկանալով եւ ամեն պահի նոր բան ինձ համար բացահայտելով։ Հավատացեք, Աստված խոսում է մեզ հետ եւ մենք բոլորին լսելուց առաջ նախ պետք է Աստծուն լսենք։ Մի ճշտում անենք, էլի խնդրում եմ, ուզում եմ հասկանալ, ձեր հարցը հիմա քննարկվում է Հովհաննավանքում պատարագին մասնակցելու համար, թե նախորդ 1.5-2 տարվա ընթացքում Հաղարծինում չլինելու համար։ Դուք կապում եք Իմ հրապարակված նամակի մեջ նշված են այդ հարցերը, ձեր հարցի պատասխանը կա։ Երեք այնտեղ հարցեր են բարձրացված եւ բոլորը կարծեմ կարդացել են կամ ովքեր որ չեն կարդացել, կարող են կարդալ։ Դե Բայց դուք կապում եք իրար հետ, որովհետեւ հետ է կապված, բայց իրար հետ կապում եք իրար հետ։ Գիտեք ինչ, եթե ինձ հիշում են Հովհաննավանքի դեպքերից հետո, դա արդեն իսկ լավ չի։ Այսինքն ինչու մինչև այսօր ես չեմ կանչվել, հենց Հովհաննավանքի դեպքեր եղան կամ երբ իմ հրապարակումը եղավ համացանցով, երբ որ ես սկսեցի խոսել, մարդիկ սկսեցին ինձ փնտրել։ Այսինքն հետապնդում է ձեր հանդեպ, պատահական չէ, գիտեք։ Հետապնդման հարց չկա։ Ինձ հետապնդում են դևերն ու սատանաները, ամեն մի քրիստոնյայի եւ հատկապես ամեն մի քահանայի։ Ինձ էլ պաշտպանում են ոչ թե իմ, չգիտեմ, թիկնապահները, ինչպես որակում են ոմանք, այսօր եղբորս հետ եմ եկել իմիջիայլոց, հորաքրոջս տղան է, այլ ինձ պաշտպանում է մեր Տեր Հիսուս Քրիստոս եւ Աստծուց, Աստծո հրեշտակներից ավել հրավիրած հոգևոր հավաքների կենտրոնում։ Խնդրում եմ ուղիղ պատասխանել։ Ես այդ հարցին արդեն պատասխանել եմ, որ կգա ժամանակը եւ կորոշեմ։ Դեռ չեմ որոշել, անկեղծ ասեմ։ Ուրիշ հարցեր ունենք։ Դուք չասացիք Սամվելը կար քննարկմանը։ Խնդրում եմ այդ հարցերը ճշտել կարգապահական հանձնաժողով։ Այդ հարցերը ճշտել տեղեկատվական համակարգից։ Հանձնաժողով, ստեղ անցագրայինից եք հետ եկել։ Տեսեք, սիրելիներ, հասել եմ։ Ես ինչ որ ասել եմ, իմ ամեն իմ պատմածի մեջ չկար, որ իմ պատմածի մեջ չկար, որ ես հասա այնտեղ, տեսա բոլորին, մտա ներս, ինչ եղավ։ Ամեն կարգը ես պատմեցի ձեզ, ոչ, ոչ, այդ ամենը եղել է արդեն նստած։ Սիրելիներ, եկեք ես նման հարցերի չպատասխանեմ։ Լավ, դուք այդ հարցերը կարող եք տեղեկատվական համակարգից ճշտել։ Հիմա իրենք էլ դուրս կգան, իրենց էլ մոտեցեք այդ հարցերը։ Դուք Ռուսաստանում տաքսի վարել եք, թե ոչ։ Ուղիղ խնդրում եմ, անձնական հարցերի չանդրադառնանք, ես շատ բան կարող եմ անել։ Խնդրում եմ, շատ եմ խնդրում, շատ եմ խնդրում։ Անձնական հարցերի ես այս պահին չեմ ուզում անդրադառնալ։ Մարդու անձնական տարածքն են լուսանկարում հրապարակում, դա ինչ է, որ դա որևէ ձևակերպում ունի, փաստաթղթավորված է, թե բանավոր ուղղակի։ Բանավոր եւ սրբազան երանգը, որ ավելի ուշ այդ մասին գրել, ես գրել եմ եւ ներկայացրել եմ Տավուշի թեմի առաջնորդարան։ Տեր Արամը ասում էր, որ ավելի ուշ, այսինքն երբ։ Մինչեւ արձակուրդ գնալ։ Թույլ տվեք, ես իմ հարցը ձևակերպեմ, ինչպես ցանկանում եմ։ Դուք ինձ սխալների ուղղում մի արեք։ Տեր Արամը նշում էր, որ կաթողիկոսը ինքը կարգալույծ եղած է։ Դուք այդ մոտեցումը կիսում եք, թե ոչ, եւ կարգալույծ եղած մարդը իրեն չի կարող կարգալույծ անել։ Ես չեմ ուզում առայժմ այդ մասին խոսել։ Բոլոր հարցերից գրեթե։ Որակեք ինչպես կուզեք։ Ձեր իրավունքն է, անկեղծ։ Որակում տեսնում եմ։ Ամեն դեպքում փաստաթղթով կա, որ դուք արձակուրդ եք գնացել։ Մի խնդրանք է ձեզ, սիրելիներ, ճշմարտության եւ ճշմարտության բացահայտման համար պայքարեք եւ աշխատեք։ Աստված օրհնի ձեզ։ Դե դրա համար եք եկել Հայաստան պայքարելու։ Արևշատության համար։ Կարելի է այդպես էլ ասել։ Ոչ միայն, բայց կարելի է այդպես էլ ասել։ Լավ։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք Աստծուն, Աստված օրհնի ձեզ։ Շատ շնորհակալ եմ ձեզ, որ բոլորդ